Ողջույն Արմեն, ողջույն սիրելի դուդուկասերներ, անցած անգամ մենք չասեցինք նոտաները տեղը գործիքի վրա, թե ինչպես կարդալ տարբեր ապլիկատորով, այսօր կսկսենք հենց դրանից։ Նախ ասեմ, որ դեռ որոշ դուդուկահարների մոտ նաև վիճելի հարցեր կա, թե լյա նոտան օրինակ ինչպես նվագել, որ նոտան կարդալի է կամ տարբեր ապլիկատորների հարցով, մենք այսօր կկարդանք այնպես, ինչպես ընդունում են դուդուկահարների գրեթե մեծամասնությունը եւ կարծում եմ ամենապրակտիկ տարբերակը։ Դա ընդունում ենք բոլորովին բաց մատերով, այսինքն որևէ անցք չփակելով, կարդալ դո եւ ըստ հաջորդականության դեպի վար, սի, լա, սոլ, ֆա, մի, ռե, դո, սի, լա։ Բայց նորից կրկնեմ, սա in a ապլիկատորն է, այսինքն մենք կարդում ենք լրիվ բաց անցքը դո, բայց նա հնչում է լա։ Ես հաճախ, չգիտեմ, կոմպոզիտորների հետ կամ համագործակցելիս, որպեսզի ավելորդ դժվարություններ չառաջանան, նաև առաջարկում եմ գրել ինձ է, այսինքն այնպես ինչպես կհնչի, գրում են բաց մատը լա եւ այդպես էլ կարդում եմ եւ այսպիսի հարցեր անընդհատ լինում են, բայց մենք իրար հետ հաղորդակցվելուց եւ ուսուցման process-ում կսովորենք այնպես ամենահեշտ տարբերակով լրիվ բաց անցքը կարդալով լա նոտա։ Very good. Can you show us the scales, how to play the scales, the diatonic and the chromatic scales? Լավ, ես հիմա կնվագեմ դո մաժոր եւ լա մինոր գամմաներ։ Մենք նվագեցինք, այսինքն ես նվագեցի դիատոնիկ դո մաժոր եւ զուգահեռաբար լա մինոր գամման։ Հիմա ասեմ նաեւ հետեւյալը, որ դուդուկի բոլոր անցքերը բացի 4-րդ եւ 7-րդ անցքերից բացելուց եւ կամ փակելուց լինում է 1 տոն։ Միայն 7-ը եւ 4-րդը բացել փակելուց տարբերությունը լինում է կես տոն։ Այս երկու անցքերը կազմում են կես տոն։ Ուստի խրոմատիկ գամմա նվագելուց ինչպես ենք անում, ստանում ալտերացված նոտաներ, այսինքն դիեզով բարձրացված կամ բեմոլով իջեցված նոտաներ։ Մենք բացում ենք անցքի կեսը, կիսով չափ։ Մատի շարժումը կարող է լինել ինչպես այսպես, այնպես էլ այս շարժումով։ Ես անգամ նվագելուց ուշադիր չեմ լինում, թե ինչպես եմ բացում, դա բնական ստացվում է, որևէ այսպես ֆիքսված տարբերակ չկա տեխնիկապես ինչպես պետք է անել, արեք այնպես ինչպես ձեզ հարմար է եւ ձեր մատերի կառուցվածքին հարմար է տրվում։ Հիմա խրոմատիկ գամմա նվագելուց պետք է հիշել, որ այս անցքերը արդեն կազմում են կես տոն եւ նրանց նորից կիսով չափ բացելու անհրաժեշտություն չկա, որովհետեւ այս դեպքում կստանանք քառորդ տոն, այլ ոչ թե կես տոն։ Բայց այս ամեն ինչը իմանալով եւ հասկանալով նաեւ պետք է իմանալ եւ հիշել, որ դուդուկը դա տեմպերացված գործիք չէ եւ որևէ անցք բացելով, փակելով կամ ստանալով կիսատ անցք, այսինքն բնականաբար կիսատոն նվագելով, միայն մատի շարժումով պետք չէ հույս դնել, որ կստանաք մաքուր հնչյուն։ Կախված գամիշը նոր է, թե գամիշը հին է, կարող է
գործիքի վերևի մասում հնչել ավելի ինտոնացիոն բարձր կամ ինտոնացիոն ցածր։ Ուստի բացի մատերից նաև կարողացեք կարգավորել շրթունքներով, անհրաժեշտության դեպքում սեղմելով կամ անհրաժեշտության դեպքում ավելի թուլացնելով շուրթերը։